Ողջ են, սելերոստատիտողներ, եթերում ազատ չփումն է։ Դե ինչ, երեք դարձյալ ականատես եղանք եւս մեկ հուշկու։ Միլիոնավոր մարդկանց մասնակցությամբ մի հանրահավաքին, որից հետո մինչև ուշ ժամ իմիջայլոց գրեթե բոլոր քաղաքական ուժերի ներկայացուցիչները բավականին ակտիվ էին համացանցում, ես մի քանիս առանձնացրել եմ։ Ըստ Պորցագետների 15,400 մարդ մասնակցել։ Իհարկե սա ուղիղ ռեզուլտատ է մաշեցման, մաշվում է սրբազանը, մաշվել է արդեն փողով, պրյանիկով, բուլկիով, խապելով, համոզելով արցախցիներին, խապելով զովածների ծնողներին, խապելով այնուամենայնիվ արդեն նախորդի համեմատ, հա, մայիսի 9-ի համեմատ արդեն կեսից ավելի քիչ մարդերներ կա, բայց այդ մարդկանց քանակի մասին ես մի քիչ չեմ ցանկանա խոսել, որովհետև երբ տեսնում ես, թե ինչպես են մոլորեցնելով բերել, կարող էին եւ ավելի շատ լինել, հարցը դա չէ, բայց 15,400 իմիջայլոց ի սկզբանե խնդրում էին, ասում էին եկեք գոնե 3 ժամով, հասկանում եք, այսինքն 3 ժամվա փողներ տված, հենց 3 ժամը լրացավ, 10,000-ից ավել մարդ գնաց, Բաղրամյան փողոտան գնացին, փակեցին, մի 1000 հոգի մարդեր արդեն մնացել։ Այսինքն սկզբունքայինության տեսանկյունից 1000-ից ավել մարդ չի կարող ձեր կողքին կանգնել։ Մարդիկ կարող են գալ ինչ-ինչ պատճառներով, բայց քանի որ անսկզբունք է, իրենք էլ չգիտեն ինչի համար են գալիս, դե մի լավ, խոսքից դուրս չգանք, գնանք, էս է խնդիրը։ Մնացին տակը 1000 հոգի մարդ։ Իմիջայլոց յուրտերով դարձյալ գիշերեցին, 96 ժամ էր ժամը տվել ինչ որ այս կողմենքում, ես չգիտեմ այս մարդն ինչով է ապրում, երևի այլ մոլորակում է ապրում, ես հավատում եմ, այո, որ կա եւս մեկ մոլորակ, որտեղ նմանատիպ մարդիկ են հիմնականում հավաքվում ու ժամանակ առ ժամանակ գալիս են մեզ այցելության իրենց նորարարական քաղաքական գիտելիքներով, որովհետև այլ մոլորակայինա պետք լինել առնվազն, որ չհասկանալ սահմանադրությունն ինչ է, ու երբ որ լրագրողը հարց է տալիս սահմանադրական արգելքի մասին իր պարագայում, հա, Վազգենի պարագայում, ասում է դա ինձ համար արգելք չի, չէ, մենք գիտենք, որ դա ձեզ նմանների համար արգելք չի, հենց Ռոբերտ Քոչարյանի համար էլ արգելք չէր, որ պիտի հետո 10 տարի իշխեր ու պիտի մաքսիմում թուլացներ թե Հայաստանը, թե Արցախը, սա ձեռագիրը, բայց ոչ միայն սահմանադրական արգելքն է նմանեցնում նրանց, այլ նաև տղամարդու միակ տղամարդը լինելու սինդրոմը։ Օրինակ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Արուսյակ Ջուլհակյանը Facebook-յան իր էջում գրել է. «Այս իշխանության մեջ տղամարդ չկա», հայտարարեց Փիլոնա Սառեցվածը։ Թերևս Պրիվետ Ռոբի միակ տղամարդու սինդրոմը սկսվել է փոխանցվել օդակաթիլային ճանապարով։ Հիմի որ Վազգեն Գալստանյան մի սկզբանե ինչ որ ասում էր, ամենացավալին գիտեք որն է, հիմա իր հետևից քայլող են բան մասան է, որ ոնց ասես ուղեղները լվացել են, կարողա չցանկանան լսել կամ չիմանալ, բացարձակ իրենց գործն է, եթե անտարբերություն են տեսակ, անտարբերության կարժանանակ էլ չեք էլ պատկերացնի, բայց այնուամենայնիվ, քանի որ առավոտվանից ստանում եմ զանգերս, քանի որ առհասարակ հեսա զանգերին էլ կանդրադառնամ, չեմ կարող ես չխոսել սրանից։ Հիմի այդտեղ ներկաներ, տեսեք, Քոչարյանն է այդ արտահայտությունը, միած սենց արտահայտություն արել ժամանակին, որ ես երկրի միակ տղամարդը ես եմ, ու ձեր մեջ կան մարդիկ, ովքեր որ ասում են Քոչարյանին պիտի հետ բերենք, եթե այդ մարդկանց համար իրանց հորից առաջ Ռոբերտ Քոչարյանն է, այդ կանանց համար իրանց ամուսնուց առաջ Ռոբերտ Քոչարյանն է, ես խնդիր չունեմ, վերցրեք տարեք ձեր տուն, լավ, մեր երկրում միակ տղամարդ ղեկավար իշխի ես կողմենքում, կներեք, հայ ժողովուրդը չի կարող թույլ տալ, դա անարգանք է, որովհետև հայ ժողովրդի հանդեպ
գիտակից քաղաքացիների մասին է խոսքը։ Եվ այո, ցավոք սրտի ունենք նաև անգիտակից քաղաքացիներ, որոնք որ կարողա ունենան ամենատարբեր հարցադրումներ, խնդիրներ, բայց հասցեատերերին ճիշտ չգտնեն կամ մեն կարևոր բաները իրենցից թաքցնեն, որպեսզի կարողանան ուղեղները լվանան։ Հիմա սա դուրս է եկել, ասում է իշխանության մեջ տղամարդ չկա։ Այսինքն մի հատ էլ է սա դուելի կանչում, կը հիշեք 21 թվականին այն արյուն ռուշտ բանը Ռոբերտ Քոչարյանը դուելի էր կանչում։ Իրանք քաղաքական հայտ էր ներկայացրել, քաղաքական պայքարի մեջ էին մտել, ընտրություններ են, ինքը տեստումա չի ձգում քաղաքական, ասում է գնանք դուելի։ Կը հիշեք այդ հայտարարությունը, դուելը գիտեք չէ որնա, ուրիշ ձեր չեն ցանկանում հարց լուծել, նույնը էս մյուսը, էս մյուսն է հիմա, սա չգիտեմ կոմպլեքսներ են, ինչ որ չես հասկանում, հիվանդություն է կամ տհասության որոշակի դրսևորում է, չգիտեմ, անկեղծ չգիտեմ, տղամարդ չկա։ Այսինքն ինչպես ես պատկերացնում տղամարդը ինչպիսին պիտի լինի, պիտի գա հասնի այդեղ քեզ ինչ որ մի բան անի, որ ստա իմիջայլոս քո թիմակիցներից մեկը գիշերը բողոքում էր, որ իրեն հետևից երկու հոգի բրդում են, հանրության մեջ ամենատարբեր ձևով է դա ասոցացում, խնդրեմ մի հատ ճշտեք, նոր հրապարակեք, լուսաբանեք, որպեսզի մենք էլ հասկանանք կոնկրետ ինչ նկատի ունեք։ Հիմի ոնց որ թե ձեր մոտ էր տղամարդը այդքան էլ չի երևում, հա, 4 տարի սպառնալիքների մեջ ապրում ենք, մեկը չի եկել մինչև այսօր լուսամուտից տակ կանգնել, հազիվ Արթուր եղբայրներին, Brothers Արթուրներին բերեք են դարի հանցագործներին, որոնք որ ամեն անգամ, երբ որ ամենավատը գիտեք որ նա հանցագործ, հանցագործ, լավ, մի տենց են իրանց կյանքը գտել, չգիտեմ աշխարի որ կողմերում, թող տենց էլ ապրեն, բայց երբ որ աշխարի ամենատարբեր թերթերում, բաներում, կայքերում, հեռուստատեսություններում գրվում է Brothers Արթուր ու գրվում է Հայաստանից, ու այս հանցագործությունների մեջ woman մեկը ինքնակոչ սրբազան, woman մեկը ձեռնադրված, մեկ այլ սրբա բան եկեղեցա վաճառի կողմից կանգնում, ասում է հայեցի, մեր հայրենա սեր, մեր հայրենա նվեր, այս մարդիկ, ես հասկանում եմ ձեր արժե համակարգն ինչպիսին է, ես արդեն չեմ ուզում երբեք, տեսեք ձեր լոզունքը որն է, հայ Հայաստան հայրենիք ասված, չէ, եթե ձեր պատկերացրած հայը դա է, եթե ձեր պատկերացրած Հայաստանը առանց սամանների է, միայն շփման գծով է, եթե ձեր պատկերացրած հայրենիքը ապականելու մասին է, եւ ձեր ասած Աստծու հետ պայմանավորվելով ցանկացած պայի կարող եք սառեցնել հարաբերությունները, կներեք, դուք իմ տեսակը չեք եւ հասարակության մեծ շերտի տեսակը չեք, դուք ինքներդ չգիտեմ ինչ եք որոշել, ալմոլորակայից եկել, ուզում եք ինչ որ նմանվեք մի շատ աստվածային շնորհալի ազգի, ում անունն է հայ, չեք կարող, չեք հաջողի, ու դեռ մի հատ էլ կանգնել, մեջները տղամարդ չկա, ասենք ո՞ն է քո պատկերացրած տղամարդկությունը, այն որ սխալ տեղը մարդ կարող են խփել ցանկացած պայը, այսինքն հիմա եթե մեկը քեզ գնդակը արի, որ չանե թռնի Լեոյի փողոց, գանգը թռնի այն մի ներքևի հատվածը, դա լինելու է տղամարդկություն, քո երազանքների տղամարդը Ռոբերտ Քոչարյանը դա արել է, դա է քո իմացը, սա է ձեր արժե համակարգը, այդ որտեղ էս տղամարդ փնտրում չես գտնում, տղամարդ էիր, դու էիր տղամարդ, գնացել էիր գինու փառատոն, նույն հարպել ընկել էիր Փիլյակյան աստիճանների վրա, են բանեղած վրեժ խնդրությունով, ցասումով եկել են, ու մենք տղամարդ ենք, քեզնից ի՞նչ տղամարդ, Դերյան հակել ընկել ես փողոցները, տղամարդը դու ես էս ամեն ինչի մեջ, այո Դերյայով, Դերյայ է հակդ, որովհետև սկեմը լինում է սրբազանների հակը, ես ոնց գիտեմ քո մոտ սառեցված վիճակա, տղամարդ չկա, տեսնում ենք ձեր տղամարդկության մաքսիմում գագաթնակետերը որոնք են, սադրեն որպեսի հետո գնան ասեն տեսակ ոստիկանները մեզ բիրտ ուժ կիրառեցին եւ այլն, այս չի ձեր տղամարդկությունը, ձեր պատկերացրած տղամարդկությունը։ Իմիջայլո ժողովուրդ ջան, շատ զանգում եք ինձ, շնորհակալություն որ վստահում եք ու եւ իմ խոսքը ձեզ համար արժեք ունի, շատ շնորհակալություն եմ ամենի համար, բայց ես հատկապես ուզում եմ դիմել տարեցներին, ովքեր նույնպես զանգարում են ինձ ու զանգարում են ամենատարբեր տրամադրություններով, ընդհուպ միջև արտասվելով, սիրելի մայրիկներ եւ հայրիկներ,
Այո, ես ձեզ դիմում եմ մայրիկներ եւ հայրիկներ։ Խնդրում եմ ձեզ, հանգիստ եղեք։ Այն ինչ որ կարողա ձեզ ցույց են տալիս, ես հասկանում եմ, որ դուք կարողա ժամանակակից տեխնոլոգիաներից գլուխ չհանեք ու ձեզ ավելի հեշտ լինի թե վախեցնելը, թե ձեր մոտ տպավորություն առհասարակ ստեղծելը։ Դա գալցա ձեր մաքրությունից առաջին հերթին, դրա համար է ձեզ մի փոքր ավելի հեշտ խափելը, էլի։ Ես ձեզ ասեմ, խնդրում եմ, հանգիստ եղեք։ Սրանք բոլորը մեր աչքի առաջ են, շատ լավ, որ այս բոլոր հանցագործներով մի տեղ են հավաքված, էլ այս կողմ են կողմ չենք նայում, աչքներից առաջ են։ Ամեն ինչ շատ էլ հանգիստ վերահսկվում է, իրանց էս, չգիտեմ, քաղաքական ասեմ, բան ասեմ, հանցագործ ասեմ, չգիտեմ ինչ ասեմ, բայց միևնույնն է կրկեսին նայեք, վերաբերվեք հումորով։ Մեր հայ ժողովուրդը, հավաքական հայ ժողովուրդը եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին դեռ այնքան իրան չի կորցրել, իհարկե իրանց երազանքը կլիներ դա, որ թույլ տա, թե սրանք ինչ որ մի բանի հասնեն մեր պետության մեջ։ Մենք պետություն ենք ստեղծում, իրանց ծախացնու լափացն ենք վերադարձնում անկախ ամեն ինչից։ Շատերն են ասում, ինչու չեն հավաքում գցեն բերդերը։ Խնդրում եմ ձեզ, ուրեմն տեսեք, մեկ ընդ միշտ հիշեք, անկախ նրանից ձեզ դա դուր է գալիս, թե դուր չի գալիս, մենք հեղափոխություն արել ենք եւ ստեղծում ենք պետություն, պետությունը ունի սահմանադրություն եւ սահմանադրությունը պետք է հարգել, օրենքները պետք է հարգել։ Հայաստանի Հանրապետությունում, բացեք սահմանադրությունը, մեջը գրված է դա։ Իհարկե մենք էլ կարող ենք կոչանել, որպեսզի իշխանությունները հետևեն Քոչարյանի օրինակին ու միած այսպես սրբեն, բայց մենք դրա մասին հեղափոխություն չէ, մենք դրա դեմ, այդպիսի գործելա ոչի դեմ ենք դուրս եկել ժամանակին ու հիմա գնում ենք ժողովրդավար ուղով, որտեղ հավատացեք ամենավերջում, ну կամ դեպի վերջ արդեն հասնող այդ բուն ժողովրդավարությանը հասնող ճանապարհը բարդ է, բայց այդ վերջի հատվածում արդեն ամեն ինչ իր տեղում է լինում։ Սրանք process-ներ են, խմորումներ են, բնական երևույթներ են, որ պիտի տվայտվեն, որովհետև իրենց ոտիկները, թաթիկները շատ ուժեղ է, ճզմած։ Այդ որ ասում են, մենք մեզ նվաստացած ենք զգում, այո, նվաստացած են զգում իրենք իրենց եւ նվաստացած էլ ապրելու են, դեռ սերունդներ էլ կարող է լինեն, նվաստաց, նույն նվաստացուցիչ կյանք, որովհետեւ իրենց գործունեության պատճառով շատ այլ ընտանիքներ են ժամանակին նվաստացած եղել, թող փողոցներում ինքնալյուստրացվեն, թող փողոցներում այսպես նվաստացած ֆրֆրան, կներեք այս բառից համար։ Խոսքս չի վերաբերում իրենց հետևող այն քաղաքացիներին, ովքեր որ սրանց խափվելով սրանց հետևից քայլում են։ Խոսքս վերաբերում է սրանց առաջնորդներին, հա, այսպես ասած, ճակերտների մեջ։ Ուրեմն տեսեք, սահմանադրության մեջ հայերենով սևով սպիտակի վրա գրված է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունի ունենալու կարծիք։ Եվ այդ կարծիքը կարող ենա հայտնել, կլինի հրապարակային ձևով, կլինի ակցիաների տեսքով, կլինի հանրահավաքների տեսքով եւ այլն։ Հասկանում եք, այդ կարծիքը կարող է չհամընկնել ձեր կարծիքին, այդ կարծիքը կարող է ձեզ դուր չգալ, կարող է ընդհուպ միջև նյարդայնացնել ձեզ, բայց այդ կարծիքը հայտնելու իրավունքը ունեն։ Եվ դրա համար ոչ մեկին չի հավաքելու լցնի, չգիտեմ որտեղ արենք, որտեղ որ մենք մտածում ենք, որ կարող է լինի այդպես, ոչ։ Երկրորդ, աշխարը խոշորացույցով նայում է Հայաստանին, եւ եթե սրանք փորձում են գնան բախման, ուրեմն դա Հայաստանի Հանրապետության շահերից չի բխում, չէ՞։ Ահա, ուրեմն մյուս կողմից ամեն ինչ պիտի արվի, որպեսզի խուսափենք բախումից։ Ես հասկանում եմ, շատ քաղաքացիներ արդեն հազիվ են իրենց զսպում, անգամ շատերը կապվում են ինձ հետ իրենց ջոկատներով, թմով, բակով, համայնքով։ խնդրում եմ ձեզ, կենտրոնացեք ձեր գործերի վրա, ընդամենը
կենտրոնացեք ձեր գործերի վրա, հետևեք պաշտոնական նրա հոսին, տեսեք թե ինչ է կատարվում աշխարհում, Հայաստանի հետ կապված եւ այլն։ Որովհետեւ եթե այդ բախումը տեղի ունենա, մենք ժողովրդավարության այդ ճանապարհից զրկվելու ենք։ Կամ ամենայն դեպս լուրջ հարվածը հասցվելու։ Այո, սա բարդ process է, որտեղ որ պետքա ոչ թե մոտենանք զգացմունքայինությամբ, այլ սառը դատողությամբ։ Ինչ են անում, որ մարդիկ են հավաքվել են օրինապահների տիրույթումա, հանգիս ասում են շնորհակալություն ոստիկաններին, էլ սպեցիներ բոլորին։ Շնորհակալություն առհասարակ ՆԳՆ-ին իր գործը մաքսիմում նորմալ ու համբերատար իրականացնելու համար։ Վերջ, այսքան բան։ Այսքան բան։ Հիմի դարձյալ վերադառնանք սրանց խոսույթներին, էլի։ Հա, ինչ մի հատ մանիպուլյացիա արեցին։ Հիմա սրանց հետևորդներին եմ դիմում։ Հարգելիներս, ո՞նց ես բացատրեմ։ Նայեք, ամենայն հարգանքով, կարողա դուք տեղյակ չեք, այսինքն մեծ հաշվով տեղյակ չեք, որովհետև եթե տեղյակ լինեիք, ծափեր չէիք հնչեցնի։ Օրինակ, այս շաբաթ քարորիա նիստա, քարորիա աշխատանքային քարորիա է, ազգային ժողովում։ 3 շաբթի, 4 շաբթի, 5 շաբթի ուրբաթ։ Դա գրաֆիկն է քարորիայի։ Ոնեշ որ եթե քարորիա չկա, ուրեմն պատգամավոր նրան հանգստանում են, ոչ, այներանք էլ ուրիշ գրաֆիկ է, ուրիշ աշխատանք։ Քարորիան սա է, 3 շաբթի, 4 շաբթի, 5 շաբթի ուրբաթ։ Այստեղ լինում են հարց ու պատասխաններ, լինում են ելույթներ, հասկանում եք, լինում են քննարկումներ եւ այլն։ Ցանկացած քարորիայից առաջ 2 շաբթի օրը լինում է խորհրդի նիստ։ Հասկանում եք, պիտի լինի խորհրդի նիստ, ու հետո սկսվի քարորիան։ Սա բնականոն process-ն է, արդեն քանի տարի է։ Հիմա ձեր սրբազանը, իմ սրբազանը չի ու երբեք չի լինելու այլևս, որովհետև նա եկեղեցա պիղծ է։ Հասկանում եք, եկեղեցա վաճառ, եկեղեցա պիղծ։ Նա պղծել է եկեղեցին, որտեղ մի ձեռքով աղջիկների բարեմաստություններին է կապել, մյուս ձեռքով խաչ է բռնել ձեռքը, ծիսակատարություն է արել։ Սառեցված մեկնանա որպես եկեղեցական, որպես անձ չեմ ասում, պիղծ, որ հանկարծ չստացվի անձնական վիրավորանք եմ հասցնում, ոչ, ես իր կարգավիճակի մասով եմ ասում։ Սա ձեզ ասում է, այսօր խորհրդի նիստ է հրավիրված, փորձում է ներկայացնի, թե դուք հասել եք նրան, որ խորհրդի նիստ լինի ազգային ժողովում, հասկանում եք, բայց խորհրդի նիստը ցես տենց դեռ հունվարի 1-ից դրած է ամբողջ տարվա գրաֆիկը, ու ոչ մի շեղում դեռ չի եղել, հասկանում եք, Վաղնել փորձելու է ձեզ ասի, միջալոց արդեն ասել է, որ լինելու է քննարկումներ, ելույթներ, չգիտես ինչեր, չգիտեմ ինչեր, ինչ-որ բաներ է խոսում, որտեվ ես իրան, որ լսում եմ, միշտ չի, որ ըմբռնում եմ իր ասելիքի տակ ինչ կա, հասկանում եք, երևի շատ արմոլորակային է, դրա համար չեմ կարողանում ես նվաստս, նայեք, բայց դա էլ գրաֆիկի մեջ ձեզ փորձում է ներկայացնի, դա որպես անձնական ձեռքբերում կամ ձեր ձեռքբերումը, ու դուք դրանից ոգևորվում եք։ Չէ, ես շատ ուրախ կլինեմ, որ մեր քաղաքացիների մի մասը ոգևորվելու առիթներ շատ ունենա, դրական բաների արկե, բայց ոչ սուտ բաների վրա։ Եվս մեկ գրառում, ով կմտածեր, որ հենց հերթական նիստի հայտարարության ժամը կարելի է ներկայացնել շարժման հանգուցալուծում, արտահերթ նիստ։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենք, հոդված 40, հերթական նիստերի ընթացքը։ 3. Հերթական նիստերի 3 շաբթի օրվա վերջին հիմնական նիստում, որի ընթացքում պատգամավորները կարող են հանդես գալ հայտարարություններով։ Սա նորմն է ազգային ժողովի աշխատանքների։ Հալավ, Տավուշի թեմի ժպն չգիտի, տեքստ գրողը չգիտի, հյուսիսում էլ չգիտեն, տո գառնիկն էլ չգիտի,
Սոնա Ղազարյանի Facebook-յան էջից էս գրառումը։ Ախր ինչքան կարելի է, էլի։ Ինչքան կարելի է մանիպուլացվել։ Կարճ դադար մեր եթերում։ Վերադառնանք, սիրելի հեռուստադիտողներ, եւ ես դարձյալ ձեզ դիմելով, Սրանք նորմալ process-ներ են։ Սրանք այն process-ներն են, ինչը հիմնականում տեղի անունում հեղափոխությունից հետո, բայց քանի որ նրանք շատ լավ գիտեին, որ դեռ պատերազմելա լինելու, թողել էին պատերազմից հետո հեղաշրջում իրականացնեին, հասկանում եք։ Քանի որ դա չստացվեց, հիմա այ աթորակռիվ տվող, աթորակռիվ չէ, սա աթորակռիվ էլ մի չի։ Ուրեմն լավ, այդ թեման թողում մնա, մի քիչ ինքը այնքան էլ հեռուստատեսային չի։ Սա պետության կռիվ է, պետություն ունենալու եւ չունենալու։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունը, հիմի շատերը կասեն, դե Քոչարյանը Սերժ, տեսեք, հաղթանական մեզ, մենք չկար պատերազմ, բան, տեսեք, Հայաստանի Հանրապետությունը սահմանագծման process չի իրականացրել Ադրբեջանի հետ։ Ինչու՞, հարց չի առաջանում, ինչու՞, լավ, խի։ Շատերին փորձել են հասկացնել, իբր դեռ մենք, գիտեք, բան, հնարավորա Բաքուն գրավենք, բան, մի քիչ online-ենք մեր երկիրը, դրա համար սահման չեն գծում։ Եվ ոչ մեկ չի ասել, որ երբոր սահման չես գծում, հնարավորա նաև պետություն չունենալ։ Ընդունենք online-ելու մասին են, բան։ Ուրեմն պիտի որոշակի պատրաստվածություն անցնեին, չէ՞։ Չեք տեսել, երբանից ա ռազմական բալանսը փոխվել, իրենք չեն տեսել, հետախուզություն չեն ունեցել, զեկույցներ չեն ունեցել, իսկապես այդպես է կարծում։ Սա պետության կռիվ է։ Եվ այո, այստեղ ռուսաստանյան քաղաքական վերնախավի մատը ոչ միայն մատնա խառը, իրենք իրենց ներկայությամբ են խառը։ Ինձ մոտ միշտ տպավորություն է, թե այդ յուրտերից որտեղ մտնես, կարողա Պուտինին էլ տեսնես։ Ում ասես կտեսնես, այնտեղ Զախարովաների, ինչ գիտեմ, ում ուզես։ Հիմա 96 ժամ ժամանակ են տվել, 96 ժամ։ Նստում հաշվում ես, 96 ժամը քանի օր անում, 4 օր։ Ահա, քառորյան պրծավ։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արսեն Թորոսյանը Telegram-յան իր էջում գրել է. Յուրաքանչյուր առաջնորդի ամենամեծ մարտահրավերը ճշմարտության հետ առերեսվելն է։ Բոլոր առաջնորդներն են կանգնում այդ խնդրի առաջ, անկախ նրանից, թե ինչ են առաջնորդում՝ իշխանություն, ընդդիմություն, բիզնես, թե այլ բան։ Իհարկե, ամենածանրը իշխանության մեջ եղած անձանց համար է դիմագրավել այդ մարտահրավերին, բայց դա պակաս ցանր չէ նաև ընդդիմության առաջնորդների համար։ Սովորաբար քաղաքական առաջնորդներին շրջապատում են նաև այնպիսի մարդիկ, որոնք որևէ վատ լուրջ չեն ուզում հաղորդել նրան, որպեսզի հանկարծ վարդ արձագանքի չարժանանան, եւ կախված առաջնորդի անձնային հատկանիշներից նման մարդիկ կամ մեծամասնություն են կազմում նրա շրջապատում, կամ փոքրամասնություն։ Հիմա ինչ է տեղի ունենում այս շարժման հետ։ Արդյոք Գալստանյանին շրջապատած անձիկ ասում են նրան ճշմարտությունը։ Ո՞նց է կարծում։ Թե սնում են նրանք խապկանքներով եւ կեղծիկով, ինչի հիման վրա նրան թվում է, թե շարժումը թափ է հավաքում եւ ավելի մեծ մասսայականություն վայելում։ Արդյոք տարատեսակ փորձագետները, կլինի դիվանագետ, մեդիա փորձագետ կամ այլ մասնագետ, պարզապես ավելի մեծ ձախողման չեն տանում նրան։ Կարծում եմ, կողքից անաչառ հայացքով այս շարժումը դիտարկող անձանց համար վաղուց պարզ է, որ Գալստանյանի քաղաքական շրջապատը նրան ընդամենը 1 խորհուրդ պետք է տար, եթե ուզում էր, որ վերջինս վերջնականապես չհեղինակազրկվի, եւ այդ խորհուրդն է գնալ տուն։ Բայց կարծես թե Գալստանյանն այլ բան է ուզում լսել բոլորից, քանի որ հավատում է, որ նա է փրկիչը, ալֆան եւ օմեգան։ Հասկանու՞մ եք, կողքերի կանգնած մարդիկ ինչ են ասում, ըստ ձեզ, ամեն պահի, ամեն ժամի, րոպեի։
Էսինչը զանգեցես, ամի 50 հոկով գալիս են, էսինչը զանգեց, աջակցում է, ինչ է ելույթ ունեցել, լավ 100 հոկի նայել է, արձագանք ունի, մի 1000 հոկի լայքել է, այսպես, սա գիտի, որ մի մեծ գործ է անում, բայց ամեն օր, ամեն աստու օր ավելի ու ավելի դնում հարվածի տակ, թե իրեն, թե իրեն շրջապատողներին, և թե որ ամենացավալինա հայ առաքելական եկեղեցին։ Հիմա ես, հա, ինչ հետաքրքիր բան եղավ, երեք գիշերը, ուրեմն ժամը 2-ի կողմերն է, դե նայում եմ, ուղիղ եթեր է, նախ զարմանում էի, թե ինչու վճռորիշ գործողությունների չեն դիմում ոստիկանները, որովհետև կներեք, գիշերվա այդ ժամին աղմուկ չի կարելի, գոնե աղմուկ չի կարելի, իսկ նրանք միայն կենտրոնացած չեն հետ կողմի վրա, վեր են հետ ու միշնում, աղմակել չի կարելի, ժամ գոյություն ունի, ես հիշում եմ նաև մեր հեղափոխության օրերին, ժամը գալիս էր, փակվում էինք, ասում էինք վերջ, տներով վաղը առավոտ է այսին ժամին դուրս, որովհետև չի կարելի, սա մեկ, երկրորդ, ներկաներից շատերը չունեն Հայաստանի Հանրապետության անձնագիր, սա նույնպես թեմա է, մեծամասնությունը դեմ են Հայաստանի Հանրապետության սահմաններին, դեմ են, սա թեմա է, եթե օրենքները թույլ են, ուժեղացրեք, հիմա գիշերը ժամը 2-ին, մեկը իրան դրել էր Նիկոլ Փաշինյանի տեղը, այն որ հեղափոխության ժամանակ կհիշեք, ցերեկը որ բան արեց, Նիկոլ Փաշինյանը բարձրացավ փշալարերի վրայով անցնելու, որ ասես պատգամավոր եմ, իմ առաջ չեք կարող փայկել, պիտի մտնեմ ազգային ժողով, սա որոշել էր, որ ինքն էլ այտենց մի քաջագործության կարող է գնալ, չնայած որ փշալարեր չկային, դե բանափոխվել, որովհետև հա դժվար թե թևին բինդ հետո կապեր, ընդեղ էլ սրտիկ նկարած լիներ, ինքն էլ տես միկրոֆոնով կաններ, բայց կպել, ասում ես գործի եմ գնում, ինձ թողեք, գիշերը ժամը 2-ն է, ուղիղ տեղը խաբում է, ասում ես գործի եմ գնում, ընդ որում, 3 տարվա մեջ, 3 ամիս գործի չեն եկել, հիմա գիշերվա 2-ին եկել, ասում ես աշխատանքի եմ, դուք չեք կարող իմ առաջ փակել, իմիջանոց ամենահետաքրքիրը որն է, ամենահետաքրքիրը որն է, որ այսօր առավոտյան խորհրդի նիստից այս պատգամավորները բացակայել են, գիշերը 2-ին աշխատանքի շտապողը, որ ասում եմ ալբոլորակային են չեք հավատում, գիշեր 2-ին եկել, ասում ես ուզում եմ գնամ աշխատանքի, առավոտյան իր աշխատանքն է, չի ներկայացել, ու մենակ ինքը չէ, մի քանի հոգով, գործի չեն գնացել, ախր գիշերն էլ ձեր ասելով ըտեղ եք քնածեղել, ոչ կարակ ասեք տրանսպորտ չկար, ոչ ավտո մեքենա չկար, ոչ դռան դեմն եք քնել, մտնեիր գործի, մի հատ մտնեիր, պտտվեիր, դուրս գայիր, չնայած եթե մի գործ կարա պետությանը օգուտ տա, դուք այդտեղ ինչ գործ ունեք, հիմա ես առաջարկում եմ, գնանք ես ամեն ինչի ավելի սենց այն տեղը, որտեղից սկսվում է ամեն բան, ուրեմն ՀԱՊԿ-ի ընթացիկ տարվա բյուջեն պահանջում է վերանայումներ, պայմանավորված անդամավճարից Հայաստանի ղեկավարության հրաժարմամբ, հայտնել է ՌԴԱԳՆ-ն։ Այժմ մշակվում է հավաքական անվտանգության խորհրդի համապատասխան որոշման նախագիծը, միաժամանակ չի խոսվում անդամավճարների վերաբաշխման մասին, նշել են ՌԴ արտաքին գործերի գերատեսչությունում, գերատեսչությունը պարզաբանել է, որ ՀԱՊԿ քարտուղարությունը և ՀԱՊԿ միացյալ շտաբը կրճատել են ծախսերը, ի հաշիվ այն բանի, որ Երևանը հետ է կանչել կամ չի նշանակել իր աշխատակիցներին քվոտային պաշտոններում, քարտուղարությունը կօգտագործի առկա պահուստները բնականոն ռեժիմով գործունեությունը շարունակելու համար,
ՌԴ-ը ԱԳՆ-ն ընդգծել է, որ Երևանը պահպանում է ֆինանսական պարտավորությունները ՀԱՊ կանոնադրության համապատասխան եւ ընդգծել, որ միջազգային կազմակերպությունների ֆինանսական կարգապահությունը պահպանվում է անկախ իր անդամակցությունը կասեցնելու կամ դադարեցնելու կողմերից մեկի ցանկությունից։ Հասկացաք որտեղ է կինոն։ ՀԱՊԿ-ում են ներվել։ Այն ՀԱՊԿ-ում, որոնք ովքեր որ հիմա մեզ ինչ որ կանոնադրությունից կետեր են ասում, բայց ամենակարևոր կանոնադրության կետերից մեկը, երկուսը առնվազն չեն օգտագործել, իրենց պարտականությունները չեն իրականացրել։ Պարտականությունները։ Եվ այս ՀԱՊԿ-ից տեսնում են, որ Հայաստանը սառեցրել է, բայց ի՞նչ անի, պատասխանի է սպասում։ Մինչև այսօր պատասխանի է սպասում, կստանանք պատասխանը, կանցնենք հաջորդ հարցին։ Քանի դեռ չկա, դուք այնտեղ ինչից ուզում եք խոսեք, բայց ձեռագիրը նույնն է սրանց հետ։ Հիմա այս ճնշումներն են, որպեսի մաշեցնելու պրոցեսներն են, էլի։ Իմիջայլոց շատերը թերագնահատում են այս պրոցեսը, ես կարաչարկեմ այդքան էլ չթերագնահատել։ Ասեմ ինչու։ Մեծ հաշվով կարող է բանը Գալստանյանն էլ սա չի հասկանում, ոչ թե կարող է, այլ դժվար հասկանա, ոնց նայում ես իր խոսքին բռնած ձևին, դժվար թե հասկանա, բայց կողքից ինչ շատ տեսանելի։ Ուրեմն 21-ի պարտություններից հետո անցան պլան B-ին, մաշեցնելու պրոցեսին, բայց մաշեցնելը այսպիսի մի բան ունի, իրենց խնդիրը այն չի, որ դու հիաստափվես ու անցնես իրենց կողմը, ոչ, իրենք շատ լավ գիտեն իրենք ովքեր են, իրենք շատ լավ գիտեն, որ ժողովուրդն էլ գիտի իրենք ովքեր են ու ինչ էլ լինի, իրենց կողքը չեն անցնելու, բայց խնդիրը դրված ոչինչ, մեզ հայհոյի, մեզ վիրավորի, մեզ ատիժ, մեզ դատիտուր, ինչ ուզում ես, արա միայն թե իշխող ուժից նույնպես հիաստափվիր։ Հասկանում եք, որովհետև առաջիկայում մինչև 26 թիվը անպայման կհայտնվի մի հատ երրորդ ուժ, ու մի հատ չէ, ես կասեի 3-4 հատ, ինչ որ նոր դեմքեր, փոխկապավոր, շատ գրագետ խոսող, վերլուծաբաններ, դիվանագետներ, չգիտես ինչեր, ովքեր կառաջարկեն իրենց ծառայությունը, եթե հանրությունը ընտրի իրենց, ու եթե մենք այդ ժամ իսկ քաղաքացին, ով որ այս կողմ չի գնում, այստեղ էլ արդեն հիաստափվել է, նա, բայց պարտաճանաչ ընտրությունների մասնակցողը, նա կարող է հավատալ այս օցի լեզուներին։ Ու եթե մենք այդ ժամանակ ասենք, հերթական անգամ, որ նրանք հանդիսանում են սրանց առնվազն թելերով կապված են գլխավոր տեխնիկավարին, շատերը ասել են, «Էդի ինչ եք խոսում, ինչպես կարող է այդպես լինել»։ Այ, երբ որ 2020-ին ասում էինք Բևերը Քոչարյանինն է, նույն ձևով ոնց որ դաշնակներն են Քոչարյանինը, շատերը ասում են, «Էս ինչ ես ասում»։ Մի հատ մտքով հետ գնացեք, այդ այսօր է բոլորիդ համար պարզ է, մի հատ մտքով հետ գնացեք, որ ասում էինք Բևերի նման ռուսամետ ուժ չկա, ԿԳԲ-ն է նստած, ՖՍԲ-ն է նստած ընդեղ, ինչ եք խոսում, նրանք արևմտամետներ են, նրանք մեծ հայքի հայրեն ասել, դուք գիտեք նա, ասես բաներ են խոսում, այսօր տեսնում եք, ճիշտ է, ու էլի նմանատիպ ուժեր։ Հիմա երրորդ դաշտի համար է այս կռիվը, այստեղ մաշեցնել, իրենց կողմ իրենց պետք չի որ քաշեն այսենց խժդժություններով, որպեսի ընտրություններին այլ կերպ բաշխի չէ, որ Քոչարյանը նաև ասել է, որ իմ դեմքը պիտի չերևա, դա հաշվի առնենք, ասեմ ամեն ինչ էլ լավ է լինելու, հեշտ չմտածենք։ Հիմա վերադառնալով ՀԱՊԿ-ին, հա, տեսակ Վրաստանի թեմաները, առանձնացան, առանձնացան, անկախացան, աշխարհում ունեցան շատ լուրջ առաջընթաց եւ այլն, ովքեր որ շուշուտ են գնում Վրաստան գալիս, հաստատ կհիշեն տարբերությունը, դեռ ամեն ինչ էլ արջևում էր, բայց այդպես երրորդ ուժեր հայտնվեցին, շատ ինտելիգենտ նյանի բան են, որ իրենք էլ արևմտամետ էին խաղում, հանրությունը ընտրեց, որոշեց ոչ Սաակաշվիլին, ոչ այն հները թող լինեն, ոչ նոր քաղաքական ուժեր, սրանք մեզ կհամախմբեն, ընտրեցին, սրանք շատ սիրուն արևմուտքից փորձում են քաշել, տանել ուժ,
նույն տեղը, որտեղ որ եղել են 10-ամյակներով մեզ նման։ Այս նրա մասին է խոսքը։ Սիրում ենք, չէ՞, բոլորս իրար ասել, դասեր քաղել է պետք։ Խնդրեմ ձեզ, դաս գտնելիս տակ դրած։ Բայց այստեղ մի ուրիշ հարց էլ կա, Ռուսաստանը հապկը հո սենց չի ասում ու անցնում։ Այստեղ ահա Ռուսաստանի իշխանությունները ավելի հաճախ են ստիպում աֆրիկացի ուսանողներին եւ երիտասարդ աշխատանքային միգրանտներին պայմանագրեր կնքել պաշտպանության նախարարության հետ, սպառնալով չեր կարա ձգել ուսանողական եւ աշխատանքային վիզաները, գրում է Bloomberg-ը, հղում անելով եվրոպացի պաշտոնյաներին։ Բանակում ծառայելու համար այս եղանակով ներգրաված օտարերկրացիներին ուղարկում են նաեւ Խարկովի մարզում մարտերին մասնակցելու։ Ինչպես նշում է գործակալությունը, նմանատիպ պրակտիկա նախկինում կիրառել են Վագներականները։ Լրագրողների զրուցակիցներից մեկը հայտարարել է, որ Ռուսաստանը լայնամասշտաբ ներխուժման հենց սկզբից ստիպել է միգրանտներին եւ օտարերկրյա ուսանողներին մասնակցել պատերազմին։ Նրա խոսքով նման զինվորականները հատկապես մեծ կորուստներ են կրում, քանի որ նրանց ավելի հաճախ օգտագործում են ռիսկային հարձակողական գործողությունների համար, պաշտպանելու Ռուսաստանի զինված ուժերի ավելի պատրաստված ստորաբաժանումներին։ Ուկրաինական հետախուզության պնդմամբ Ռուսաստանը գլոբալ արշավ ավելի իրականացնում օտարերկրյա վարսկաներ հավաքագրելու համար առնվազն 21 երկրներում, ներառյալ աֆրիկյան մի քանի երկրներում։ Ինչ է ստացվում։ Գիտեք, Ռուսաստանը բացի իր սովետական միության ազդեցության գոտուց, Աֆրիկայում, տարբեր տեղեր, Հարավային Ամերիկայում եւ այլն ունի իր ազդեցության գոտիները։ Իր ստրուկներ, ծայրագավառները։ Այս ծայրագավառների ներկայացուցիչներին ստիպում է ինչ որ ձևերով, որոնք որ միգրանտներ են, ու տանում լսնում է այնտեղ։ Սրանք տասնամյակներով գովում էին մեր հայ զինվորին, ասում են, այ հայերը ինչքան, ու մենք գիտեք ոգևորվում էինք, այո, մենք տեսեք, մեզ գովում են ռուսները, ինչքան լավ, նա անգամ նրանք են ասում, որ մենք շատ ուժեղ ենք եւ շատ լավ զինվորականներ, մարտարվեստի տիրակալներ եւ այլն, չհասկանալով, որ մեր ուղեղը մցնում են դրանով ու քիչ-քիչ քաշում են իրենց կողմ։ Գիտեք ինչ, մի քանի 4000, մի քանի անգամ 4000 հայեր արդեն զոհվել են ռուս-ուկրաինական պատերազմում, նրանցից շատերին գրավել են գումարով։ Իմիջալոց ես դեպ գիտեմ, այստեղ մարդը 44-օրյային փախավ Հայաստանից, գնաց Ռուսաստան, հետո Ռուսաստանում տարան իրան այդ պատերազմին, զոհվեց անուն ազգանունով, գիտեմ, ու սա միակ դեպք չի էլի, տանել մինուճար տղեն էր, որ մտածել էր, որ ընդեղ կարա թաքնվի, փողը հետո կվերցնի, կգա տունտեղ կդնի եւ այլն։ Այսպիսի բաներ կան։ Հիմի Հայաստանը եթե լիներ նույն ծայրագավառային կարգավիճակում, հավատացեք, այստեղ շատերին ոգևորա ստանելու են այնտեղ։ Այսպես այսօրվա նման չէիք ասելու, չէ, նրանք ով են այնտեղ կրունք, ոչ, դա շատ ցած ուրիշ ձև արվում էլի այդ պրոպագանդան, մանիպուլյացիան։ Ոնց է, մենք սիրում ենք, չէ, անընդհատ կրկնել, որ հայրենական պատերազմում, իմիջայլոց հայրենական, մեր համար հայրենական պատերազմ չի եղել, մեզ համար եղել է երկրորդ համաշխարհային պատերազմ, ֆաշիզմի դեմ պայքար կամ երկրորդ համաշխարհային պատերազմ, դա հայրենական էր ուկրաինացու եւ բելարուսի համար կամ ռուսաստանի համար։ Հայրենական պատերազմում ամենաշատ զոհերը մենք ենք տվել ու սրանով մենք հպարտանում ենք, հպարտանում ենք, հասկանում եք, 300,000 զոհ ենք տվել, հպարտանում ենք մենք։ Այդ որ Հայաստանում 600,000 կամ մաքսիմում 1 միլիոն մարդ էր ապրում, 300,000 զոհ է տվել, խելը պարտանում, որովհետև KGB-ի պրոպագանդան էր տենց աշխատել։ Մենք այնտեղ մարշալներ եւ գեներալներ ենք, փարկու պատիվ մեր ռազմական գործիչներին ամբողջ աշխարհում, բայց կներեք, դա մեր պետության մասին չի։ Այստեղ տայիք մի հատ մարշալ, 30 տարի հրադադար էր, պատերազմական իրավիճակ, առնվազն 3 պատերազմ էլ եղել է, առաջին
գոտում մեկն ու մեկին տեսնող ա եղել։ Եվ այո, սրանք ցանկանում են, որպեսի Հայաստանը պետություն չդառնա, դառնա այտենց ծայրագ, մնա ծայրագավառ, մնա ֆորպոստ, որտեղից կարելի է մատաղած ու արուն տանել են իր անձնական շահերին, որտեղ կարելի է Իրանի կամ Թուրքիայի կամ Չինաստանի, մյուսի տարբեր երկրների, Ամերիկայի տարբեր երկրների վրա ազդեցություն գործելու համար Հայաստանում բազաներ ունենա։ Պատկերացնում եք, ամերիկացու բազան քտներից տակ է Թուրքիայում, այստեղ մենք ռուսի բազա ունենք, որ Բախում լինի, ի՞նչ է տեղի ունենալու։ Մի խոսքով, այստեղ շատ նյուանսներ կան, էլի, շատ նյուանսներ։ Եվ այո, այդքան հեշտ չի դուրս գալ այդ զամբյուղից, շատ բարդ է, այդ բարդության ու ճնշումների մի հատվածն էլ այսպես փողոցային բան կրկես բեմադրելն է, որից որ մեր սիրելի քաղաքացիներ, չի դուք բան եք լինում, նյարդայնանում եք, հուզվում եք, ցնցվում եք, մի արեք, գիտակցումով մոտեցեք այս ամեն ինչին ու կտեսնեք շատ լավ, ի վերջո, երբ որ պահանջ կա, թե բա ինչի մենք էլ հավաքվենք, չգիտեմ ինչ անենք, ոչ, հենց մենք հավաքվենք այդ նույն բախումները, որը որ պետք չի որ լինի, ես հասկանում եմ, որ շատերի սրտով որ սսմնա բարկությունը մի ուրիշ տեղ հասա իր գագաթնակետին, բայց դա չի կարելի որ լինի, դա իրենց ցանկությունն է, մենք իրենց ցանկությունը չպիտի կատարենք, առհասարակ դրանք սիրում են իրենք, քանի որ նվաստ են, սիրում են քեզի չեսնել իրենց մակարդակին, որովհետև այդտեղ իրենք տերուտ իրական են, ոչ, մենք վերևում մեր բարձունքում կմնանք։ Եվ երկրորդ, այսօր էլի մեր քաղաքացիների զանգելին, ասում բա վարչապետը թող մի հատ էլ հավաքանի դուրս գանք, ցույց տանք մենք ինչ կանենք, ոնց ենք, ինչ կանենք, չի կարելի, վարչապետը վարչապետն է, ոնց հավաքանի, չի կարելի, ցանկացած հավաք, ասենք իշխող ուժը ինչ հավաքանի, պետք չի, մենք մի օր անպայման կհավաքվենք, մենք ժողովրդով կզրուցենք, կքննարկենք, մենք մեր եթերներն էլ կանենք, ինչ որ պետք է քիչ-քիչ ցույց էլ կտանք, բայց առնվազն ձեր նրանց չմիանալը, սրանց թվականակը խոսում է հենց դրա մասին, հասկանում եք։ Մի խոսքով, եթե կարճ կապեմ, ես մի իմ ամենասիրելի աֆորիզմներից մեկով խոսքս կեզրափակեմ, ասում է, որքան նվաստ է մարդու հոգին, այնքան քիթը բարձր է պահում, որովհետև նա քթովա ուզում հասնի այնտեղ, որտեղ հոգին չի հասնի։ Համբերություն ձեզ մեզ բոլորիս, բախումներից պետք է խուսափել, սառը դատեք, եթերում ազատ շփումներ, կհանդիպենք։